Բարև, բարև։ Այս սենց անեմ։ Բոլոր սահմանամերձ շրջաններում այնպես անել, որ մարդիկ մնան, աշխատեն, այլ տարբերակ փոքր երկրի համար, սեփական երկիրը անվտանգ պահելու ուղղակի չունենք։ Մենք վստահ ենք, որ ունենք ուժեղ նախագահ։ Ալիևը ձեր հետ գալիս էր, գլուխը կախած էր շփվում։ Մենք այդքանը տենալով արդեն ձեր ուժն էինք տենում։ Բայց հիմա այդ նույնը տենալով հակառակ պրոցեսը, որ մեր երկրի վարչապետը գլուխը կախ Ալիևի դեմը կայնում, արդեն այս ժողովուրդը անկախ ամեն ինչից թևաթափ արել։ Ուզում ենք մենք ոտի վրա կանգնենք, գլուխ բարձրացնենք եւ ուզում ենք խաղաղություն ունենալ, որը մեր արժանապատվությունը պետք է այն հենարանը լինի, որը այդ խաղաղությունը, որի վրա պետք է կառուցես։ Ուրիշ ուղղակի տարբերակ, ժողովուրդ ջան, չկա։